Հայոցներ աշխարհից եւ արմյուզի տաղավարի Սերգեյ Սարգսյանը, Նարեկ Մարկարյանը եւ մի ամբողջ ժողովու քաղաքական երիտասարդի միակ հեռուստաշոու Arm Comedy. Բարև ձեզ, դուք դիտում եք Arm Comedy լրատվա արդյունաբերական հաղորդումը։ Մենք ողջունում ենք ձեզ երկրի թիվ 1 տաղավարից եւ հույս ունենք, որ այսօրվա բերքառատ օրը կանցկացնեք մեզ հետ։ Այսօր հոկտեմբերի 10-ը Եվրասիական համերաշխության միջազգային օրը։ Շնորհավորում ենք բոլոր ղազախներին, բելարուսներին եւ Չելի, ինձ թվում է սենց ավելի վատ է։ Հա, զգաց։ Ինձ վաղ ավելի լավ էր։ Հա, լավ, օքեյ։ Այսօրվա հաղորդմանը դիտեք։ Կառավարությունը նոր բարեփոխում է նախապատրաստում եւ արդեն հայտնի է ով են դուրս գալու բողոքի ակցիաների։ Ընդդիմության հանրավաքը դեմ եվրասիական տնտեսական ինտերակցիան նույն օրը, բայց այդքան տարբեր։ Քաշքշու կուտակումներ եւ աղմուկ դիջիտեկում Arm Comedy-ի տաղավարի դիմաց։ Մուկ դեղին վերնագրեր, ինչու ենք կլիկ անում այդ վերնագրերի վրա։ Նախկին քաղաքապետ Սուրեն Աբրահամյանը պատմում է, ինչպես վերսկսեցին նշել Երևանի տոնը 90-ականներին։ Քաղաքական երիտասարդի միակ հեռուստաշոու Arm Comedy. Լրահոսը ոտի վրա, Սերգեյն ու ես վերջերս աղավնի ենք ուղարկել, որ ստուգի արդյոք հյուսիսային պողոտայի նորոգումն ավարտվել է ու արդեն կարող ենք այնտեղ զբոսնել։ Աղավնին վերադարձավ կտուցի մեջ բերելով 8-նոց արմատուրա, կատանկա ու 2 հատ բորդյուր, նենց որ Երևանի տոնին աշխատեք այդ կողմերով չանցնել։ Իսկ գիտեք, որ Աֆրիկայում կան երկրներ, որոնք նայում են Հայաստանի խնդրումների վրա, երիտասարդ իշխանություն, բախումներ, չգիտեմ ինչ, կարծում են Facebook-ի մունատները ու էրնեկ են տալիս մեր խնդրումներին։ Ուզեմ ասել, քանի Էբոլան ստեղել չի հասել, մի քիչ վայելենք մեր խնդրումները, էլի։ Այսօրվա հանրահավաքին ոստիկանները աշխատել են մաքսիմալ եվրոպական չափանիշներին մոտենալ, ջրցան մեքենաները ճիշտ օգտագործվեցին, բայց ասում են, որ միջի ջուրը հաճելի սենյակային ջերմաստիճանի էր։ Հայկական սփյուռքը պատրաստում են նոր դրամահավաք հեռուստամարաթոնի կամ ինչպես հայաստանցիներն են դրան ասում, տարվա ամենալուսավոր օրվան։ Ու ինձ թվում է, այս տարի սփյուռքը մի շատ սկզբունքային պայման է դնելու համահայկական հիմնադրամի առջև։ Ոչ մի կոպեկ հանկարծ չծախսվի ասֆալտապատման վրա։ Ինչի՞ բայց։ Դե որտե՞վ սփյուռքն էլ է YouTube-ն նայում։ Եթե նկատել եք եղանակը այս վերջի քանի օրը, ահագին ժողովրդի սրտով էր, արևոտ էր ու մենք հենց նոր բացահայտել ենք դրա պատճառը։ Այսօր ես ու քաղաքապետը գնացինք մեր մայրամասվածածնի եկեղեցի, մոմ ենք վառը, որ լավ եղանակ անի։ Դե քանի այդ գործի վրա եք կարողա բարեխոսեք ձմեռն էլ մի քիչ տաք լինի։ Բանգլադեշցի գիտնականները երևի ամենաթերագնահատված ու անտեսված գիտնականներն են։ Մի կողմից պատճառն այն է, որ մենք չգիտենք իրենք կան թե չէ, բայց ընդհանրապես մի քանի օր առաջ բրիտանացի գիտնականները բացահայտել են բանգլադեշցի մի գիտնական, որը սակայն պարզվեց հարավ արևմտյան թաղամասի գիտնական էր, էլի ավելի շատ։ Լսի, աջ ձեռս քորա գալիս, իսկ գիտես դա ինչա նշանակում։ Որ լավ չես լվացվել։ Չէ, սովորաբար դա նշանակում է, որ կառավարությունը հեսա մի հոյակապ բարեփոխում առաջ քաշելու։ Ես դա ոնց որ ցից զգում եմ։ Այ, հաստատ զգում եմ։ 2016-ից չաշխատող կանայք եւս մայրության նպաստ կստանան։ Այո, ասում եի, չէ, ես զգում եի, չէ, որ հեսա մի լավ բան լինելու է։ Ամեն ինչ հայ մայրերի համար։ Բրավո, այս սենս պետքա կատարել մարտի 8-ին տրված խոստումները։ Հրաշալի հոյակապ լուր վստահեմ այս պայն հայ մայրերի աչքերը ուրախությունից ու երախտապարտությունից լցվեցին։ Չենք պատրաստում լինել մասիվ եւ սпасել միշտ կառավարությունը կհաստատի այս փաթեթը եւ այնուհետեւ կուղարկի ազգային ժողովին եւ մեր ողոքի ցայնը պատրաստում ենք բարձրացնել ավելի վաղ, այսինքն հիմա եկող շաբաթ։ Միրոպե, բողոքի ակցիա, ինչու։ Հա, էլի ասում են տղամարդիկ կանանց լավ չեն հասկանում, բայց այս աշճան գործազուր կանանց նպաստ են տալու, դա լավ լուր է։ Կառավարությունը մտադիր է հաջորդ տարվանից ավելի քիչ վճարել աշխատող մայրերին։ Բան չհասկացա։ Ինչ կա չհասկանալու։ Չաշխատող կանանց լավություն են անում։ Հա, իսկ աշխատող կանանց լավ քաշում են։
Եթե ժամանակավորան աշխատանքության նպաստը կհաշվարկվի մինչև 1 տարվա ստաժ ունեցող անձի համար, ապա նա կստանա նպաստը կհաշվարկվի միջին աշխատավարձի 40%-ից. Եթե 1-ից 3 տարվա համար, ապա 80%-ից եւ 3 տարուց ավել 80%-ից կհաշվարկվի նրա ուրեմն նպաստը։ Այս Ռոբին Հուդության ինչ որ նոր ձև է, վերցնել մի կնոջից ու տալ մյուս կնոջը։ Կարարություն ջան, եթե ուզում եք մարտի 8-ին մորքուրի համար թանկանոց վարդեր գնել, բայց ընտանեկան բյուջեում այդքան փող չկա, դա չի նշանակում, որ պետքա հորքուրի համար մեխակներ գնեք ու այդ փողը ոնց որ ընդեից վերցնեք տանեկան։ Հա, հա։ Կինը կստանա 2016 թվականին արդեն չաշխատող կինը շուրջ 365,000 դրամ նպաստ, իհարկե սա ներառյալ հարկերը, իսկ առանց հարկերի շուրջ 275,000 ուրեմն դրամ։ Կարքին էլ փող են տալիս։ Ինձ թվում է, այս պահին լավ կլինի միանալ մեր կանանց հարցերով նոր թղթակցին։ Եվա, մեզ լսում ես։ Բարև ձեզ, տղաներ։ Հա, շատ լավ լսում եմ։ Ուղղակի մի քիչ շուտ սա ավարտենք, հա, որոշել եմ աշխատանքից դուրս գամ։ Մեզ մի շաբաթ էլ չաշխատեցիր ու դուրս ես գալիս, ի՞նչ ա պատահել։ Մեհերն ա համարել, կարաս հիմա ասես, եթե հետա։ Չէ, չէ, ամեն ինչ լավ ա, շատ լավ կոլեկտիվ ա։ Չնայած հերը մի քիչ ամահանում ա, բայց դրա համար չեմ դուրս գալիս։ Բա ի՞նչ ա եղել։ Տղաներ, հիշում եք, չէ, ասեցի, որ շուտով բալիկ եմ ունենալու։ Հիմա եթե դառնամ գործազուրկ, 275,000 փող եմ ստանալու։ Իսկ եթե մնամ աշխատավարձի 40%-ը, այսինքն շատ ավելի քիչ, հասկացաք, չէ։ Բայց հիմա աշխատանք ունես, կարիերա, չես ուզում աճել, կատարելա գործվել։ Դե հա, իհարկե մի կողմից ուզում եմ, բայց մյուս կողմից էլ կառավարությունը այդ 275,000-ը առաջարկում է զուտ նրա համար, որ նստա տունը։ Ու ընտրությունս մի տեսակ այդքան էլ էստեղ մնալու օգտին չի էլի։ Կներեք։ Էլի մնացինք մեր զուտ տղամարդկային կոլեկտիվով։ Հա, էլի, ինչա թե կառավարությունը ուզում էր, իդեպ տենց էլ չհասկացա ինչ էր ուզում։ Աշխատող կանանց դեպքում հղիության եւ ծննդաբերության նպաստը ենթադրում է փոխհատուցում աշխատավարձի 100%-ի չափով։ Մասնագետի համոզմամբ շատ են դեպքերը, երբ ծննդաբերությունից կարճ ժամանակ առաջ կինն անցնում է աշխատանքի ու ստանում այնքան գումար, որքան տևական ժամանակ աշխատած կինը։ Ստվերը վերացնելու համար նոր փոփոխությունը ենթադրում է ժամանակավոր անաշխատունակության համար հիմք հանդիսացող միջին աշխատավարձի չափը սահմանափակել եւ հիմք ընդունել աշխատանքային ստաժը։ Վայ, էլի ստվերը վերացնելու համար են անում։ Կարարություն ջան, ուզում եք ստվերը վերացնեք, մենք ձեր ցավն էլ տանենք, եկեք ստվերը վերացնենք, բայց նենց վերացնենք, որ աշխատող կանանց չքաշենք ու ցույցեր չլինեն կառավարության դիմաց։ Հա, որովհետև արդեն վաճառականներն են ցույցեր անում, այդ մի փոքր տեղում երկու ցույց տեղ չի անի։ Անհանգստացնող վերնագիր, հանգիստ, հանգիստ, առանց խոճապի, Սլակեյմ այսպիսի վերնագիր է տեղադրել, ուրեկորել Հրանտ Բագրատյանը։ Ոնց է կոր, ամենտեղ նայել եք, զանգել եք ձերքին, ուր էր այդ պահին Տիգրան Սարգսյանը։ Ոպե, հանգիստ, հանգիստ, հոտվածը հենց ամիջապես ինքն իր դրած հարցին պատասխանում է, չի կորել Կիևում այդ մարդը։ Հա, լավ բրցանք, ես մի պահ վախեցա գիտես։ Հա, ես էլ իրաց վերնագրերը կարդալուց միշտ մի պահ վախենում եմ։ Օրեր էմ էս վերնագիր ուներ 15 միլիոն ֆեոդալի աթորանիստի համար, ինչու է Հրազդանի քաղաքապետը բուլկու համար չամիչներ ուղարկում։ Ինչ թույլ վերնագիր է, կծես չայ խմես ուղակի։ Հա, թե չամիչով, թե բուլկիով։ Իսկ պարզվում է, որ ուղակի կոտայքի մարզպետարանը վերանորոգում են, չնայած դա հենց տենց էլ կա։ Սա ավելի շատ ռևիզորն է այս թմականս թե դեղին մամուլ։ Մհեր, սա կվերցնես, լավ, մի հատ կստուգես։ Միլի Ազը ադրբեջանական, ահա այսպիսի դարակազմիկ վերնագիր ունի, Բաքվում համայնքատիրության աշխատակիցը հայրին մեղադրել է նրանում, որ սովետական ժամանակ տնկած ծառերը տապալվում են։ Ոնց էլ դիտավորյալ 60-ականներին մենք նստել պլանավորել ենք, որ այսօր դրանք ընկնեն։ Ինչպես ասում է ադրբեջանական ասացվածքը, ինքը ծառը տնկի ու ուրիշին դիվերսանտ մի անվանի։ Իսկ News AM-ում սենց մի հիանալի վերնագիր կար, անգլիական փաբը խոստացել է անհնազանդ երեխաներին մեխել սեղաններին։ Դե ուսով եմ չի հիասթափեցնի ու մի քանի սեղանին մեխած զոհի նկար կլինի, չէ՞։ Չէ, չէ, հիասթափեցնում է, հետո կարդում ես, պարզվում է ինչ, պարզվում է փաբի տերը ուղղակի տենց կատակ էր արել ու իրականում տենց ոչ մեկին էլ չի պատրաստվում մեխել սեղանին։ Երկիզանքի միակ հեռուստաշոու Farm Comedy։ Այսօր շատ թեժ է Հայաստանի ներքին, արտաքին ու նույնիսկ
անձնական կյանքում։ Այսօր հանրավակ են արել ընդդիմադիր ուժերը, ոչ իշխանական ուժերը եւ ժառանգությունը։ Այժմ տեսնենք ինչ կարծիքի է հանրավակի մասին ՀՀԿ-ն։ Իշխանապահություն պահանջող ԲՀԿ-ն թող նախկողմ նորոշվի, թե իշխանություններից ու նկատի ունի, երբ ասում է, որ նրանք պետք է հեռանան։ Կառավարությունը, այս կամ այն նախարարը, վարչապետը, նախագահական ինստիտուտը, նախագահը, ազգային ժողովի ընդհանուր, թե իշխանական բլոկը, ազգային ժողովի նախագահը։ Հոպ, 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 այժմ նախագահին խնդրում ենք հանգիստ թողեք։ Մայստրոյի հրաժարականը ոչ մեկ չի պահանջել, եկեք դա ֆիքսենք, հա։ Իդեպ իշխանությունը իր պահանջները ներկայացրեց ընդդիմությանը։ Հանրապետականն ուզում է, որ ԲՀԿ-ն կողմնորոշվի, թե ինչի համար են իշխանապահություն պահանջում, ինչից են նրանք դժգոհ, թող իշեն սեփական սխալները, երբ իշխանության մեջ էին։ Ասենք, որ մենք ՍՍՍ առումներով մենք սխալ ենք եղել ենք իշխանության մեջ։ Այս շրջանառության հարկի մասին օրենքին մենք կողմ ենք քվեարկել, բայց չենք հասկացել։ Ընդդիմությունը կողմ էր քվեարկել վաճառականների օրենքի։ Ես չգիտեի։ Վերադառնանք հանրահավաքին, ընդդիմությունը լուրջ հոգեբանական զենք էր կիրառել մարդկանց ցույցի հրավիրելու համար։ Գյումրին թասիբով է։ Եվ այս թասիբով մենք կգնանք ամսի 10-ին մեր ասելիքը կասենք։ Ամսի 10-ին ով չգաց ամոթ նրան, ով չեկա տեր չկան դեզերտին ամոթ նրան։ Իսկ արդյոք ի վերջո իշխանապահություն այդ օրը եղավ թե չեղավ, կիմանանք երկու շաբթի։ Կամ մենք ինչ փորձագետ չկա հարցնենք։ Հա՞։ Իշխանապահություն եղավ այսօր մհեր։ Շնորհակալություն մեր Պերճախոս դիվանագետին, իսկ իշխանությունը աննախադեպ միջոցներ ձեռնարկեց հանրահավաքը ձախողելու նպատակով։ Հատուկ ժողովրդի ուշադրությունը շեղելու համար այդ ցույցից այդ նույն օրը Հայաստանը ստորագրեց Եվրասիական միության հետ կապված փաստաթուղթը։ Իսկ քանի որ մեր պատվիրակությունը այս պահին Մինսկում է, փորձենք ապվել մեր հատուկ Բելարուսում թղթակցի հետ, Էվա, ինչ է կատարվում Մինսկտեղ այս պահին։ Շնորհակալություն, մերսի։ Դե, ինչպես եւ սպասվում էր, Եվրասիական միության ղեկավարները հավաքվել են այստեղ ընդդիմության հանրահավաքը տապալելու նպատակով։ Այսինքն նրանցից ոչ ոք չել թաքցնում, հա, որ դրա համար են հավաքվել։ Չէ, դե թաքցնում են, դա անվանում են ինչ-որ Եվրասիական խորհրդի, նիստի, ինչ-որ հանձնաժողով, բայց դե բոլորին պարզ է նպատակը։ Լավ, իսկ ժողովուրդը ինչա կարծում, ժող հանրահավաքի գնացել ես։ Դե, սենց ասեմ, մի մասս։ Բա մյուս մասը՞ Մյուս մասը զգանված էր Եվրասիական տնտեսական խորհրդի նիստին։ Դե ապրեք իշխանություններ, ինչ ասեմ, թեման դեռ բաց է, իսկ մենք կհանդիպենք քիչ անց։ Իսկ այսօր մենք ունենք բարձր, շատ բարձր տեխնոլոգիաների մասին ռեպորտաժ, ռեպորտաժ, որը պատրաստել են մեր տղաները։ Սերգեյն ու ես, որովհետև մհեր այդ օրը գնացել էր Արենի լակելու, մասնակցելու գինու փառատոնին։ Դիտեք մեր վերջին արկածները Digitech բարձր տեխնոլոգիաների ցուցահանդեսում։ Եվ այսպես Arm Comedy 2014 թվականի Digitech-ի ներկայացնում է իր նոր ապրանքները մեր սեփական տաղավարում, այո, հասանք նաև այդ օրվան, եւ նարեկը այժմ ներկայացնում է մեր այս կոճ արտադրանքը։ Ինչպես տեսնում եք, ենթուզիազմը մեծ է, մարդիկ հետաքրվում են։ Ահա առաջին օգտատերը։ Եթե չեմ շփոթում, դուք փորձում եք, հա, արդեն օգտվել։ Ես շոկի մեջ եմ։ Այս կոճը միանգամից ոգևորեց ազգին։ Նախընտրում են այս կոճ պլյուսը, սա ավելի լայն, ոնց որ տարբերակը։ Այս կոճը մեծ, ավելի մեծ է ապրանքների Galaxy Note-ի համար։ Դուք կասեք, որ սա գերազանցեց ձեր ակնկալիքները։ Այո, սա գերազանցեց իմ ակնկալիքները։ Հետաքրքրությունը աննախադեպ էր։ Մարդիկ գալիս են ամեն կողմից 21-րդ դար մտնելու նպատակով։ Կուզենաք մտնել 21-րդ դար։ Իհարկե։ Հետո անցանք նաև այլ տարիքային խմբերի այս կոչելուն։ Ես էլ եմ եկել։ Ուեն երբեք չես բաժանվի քո փուչիկից։ Ահա սովորական փուչիկ, փուչիկը դառավ այ փուչիկ։ Դու ավելի ես ավանում այ փուչիկը։ Բայց դե ոչ միայն փուչիկները, սա առաջին այ պլանշետն է լինելու Հայաստանում։ Դե առաջին իրական ջաջորում ենք արել։ Համարցակ երազներում չկար այ կամերան։ Ոնց է, փորձենք առաջի ֆոտոն անել։ Փորձեցինք։ Ես երբա ես փորձեցի։ Ընթացքում չենք մոռանում նաև սելֆիների մասին։ Իհարկե կային նաև դժվար հաճախորդներ։
կոչը անելուց էս տեխնիկան մազերը փոկում ա թե չէ։ Դա դանդաղ չէ էլի։ Բայց մենք չենք կանգնում ու կորզում ենք նաև հաճախորդներ այլ տաղավարներից։ Չեք ուզենա անվճար iPhone-ներ։ Անվճար։ Հա։ Դե ուրեմն 10 րոպեից անկյունի տաղավար, օքեյ։ Օքեյ։ Մեզ մոտենում էին նույնիսկ արտասահմանցի հյուրեր։ Может она немножко пугает сначала, но если вы попробуете, да, я просто обещаю, что просто потом все будет отлично и никогда ничего плохого не случится с вами. Вы готовы попробовать с нами наш айскотч? Не, у нас ай-веревка пользуется. Да, բայց արեմուտքը մի քիչ ավելի մարտամոտ դուրս եկավ. Սա ոնց էլ հին դասական տղավարի տարբերակն է։ Գուցե մի քիչ չի երևում։ Հա, այս է։ See? No, you can try this. What do I do? Try calling or Oh, okay. See? Moshi, Moshi! Okay. No? Yes, you're gonna win. Okay. Okay. Okay, good luck. Okay. Cheers. Ընթացքում մեզ փորձում էին տպավորել մրցակիցները. Որպես մուկ աշխատում է, և բացի այդ, դու կարող եք հատուկ կնոպկակա, սխում եք կոճակը, և մուկը դառնում է սկաներ. Վաո. Դե մենք էլ տակ չենք մնում. Ես հիմա ցույց տամ մեր սկաների հնարավորությունը. Տեսնենք. Հոպա, այս սկանարեցի, ես այս կոչի միջոցով սկանարեցի, հոպա, հենց այս նույն թուղթը, որի համար պետք էր ձեր մուկը։ Ես կարող եք ճանաչել ինչ ա գրած վրա, տեքստը կարող ա ճանաչել։ Մարդկանց գրավում ենք նաև ֆոնետիկ մարկետինգով։ Տեստի ամեցեք, եթե ունեք պլանշետ, կարող եք լինել առաջին խելացի ժամա պլանշետի սեփականատերը։ Մարդիկ հետաքրքրվում են ամեն ինչով, նույնիսկ մեր տեխնոպարկի հասցեով։ Որտեղ է տեխնոպարկը։ Ջաջուր։ Առաջին փողոց 3-րդ շենքը։ Ջաջուր։ Ջաջուր։ Հենց ջաջուրում։ Այս կոչման գործընթացը շարունակվում էր, բայց մենք մի քիչ ոնց էլ շատ տարվեցինք պայտակ։ Վերջ, այսքանով ավարտում ենք աննախադեպ հետաքրքրություններ, որը նաև հա չէ, արդեն չէ, էր եւ մարտիկ Մարդիկ ուղղակի հափշտակեցին մեր անվճար այս կոչերը։ Մենք ուրախ եւ հանգիստ սրտով եւ առանց նարեկի, որտեւ նարեկին ոնց որ որպես հավելված տվեցինք, ավարտում ենք։ Չէ, ավարտում ենք, վերջ, վերջացավ, չէ՞։ Վերջացան, վերջացան։ Հաջողություն կհանդիպենք տաղավարում։ Հատուկ Արմ Կոմեդիի համար, Արմ Կոմեդիին։ Սիրելի ստատողներ, մենք գտնվում ենք Երևանի 2796-րդ տարեդարձի Շեմին եւ այս կապակցությամբ հրավիրել ենք մեր մոտ մեր տաղավար Երևանի նախկին քաղաքապետ Սուրեն Աբրահամյանին։ Բարև ձեզ, պարոն Աբրահամյան։ Բարև ձեզ։ Դե տեսնում եք ոնց ենք արդեն պատրաստվում Երևանի տոնի թիվ 1 ֆանատ այստեղ տաղավարում է։ Վերիշենք ինչպիսին էր Երևանի տոնը 98 թվականին, երբ ոնց որ երկար դաթար կար, չէ՞, չէր նշվում։ Հա, սկզբից արգիշտին էր, ինքը ասենց ոնց որ նշեց, հետո մի քանի հազար տարի տենց պաուզա եղավ ու հիմա նորից 98 թվականի մասին խոսենք։ Անկեղծ ասած, բացառիկ գոյություն ունեցող սովետական տոներից բացառիկ տոն էր, որովհետև ի սկզբանե եւ գաղափարներ լավը եւ բովանդակային առումով ճիշտ էին կազմակերպում, ասում են, այսինքն տոներ նվիրված քաղաքին եւ մեծարում էին Երևանցուն։ Երևանց քաղաքացու կերպար էին նաեւ ձևավորում։ Այդ առումով բոլորի համար ընկալելի էր, իրոք ընկալելի էր, ոչ մի պարտադրանք չկար, հատկապես մեծից փոքր։ Այն ժամանակ ամենաշատը տոնից ուրախացողը, տոնով ուրախացողը Կարեն Սերոփի Դեմիրճյանն էր։ Որպես ֆլեշկաներ ստացավ Երևանցին։ Այն ժամանակ այդքան փող չունենք։ Լավ, իսկ հիմա իմիջալյուց դուք նախատեսել եք գոնե քաղաքապետարանը այդքան ասեմ շնորհք, չեմ ուզում այս տոնորը մի քիչ կոպիտ բարեր օգտագործեմ, ինձ դրանից չեն տվե, գոնե դուք կտաք ինձ տուն գնալ։ Իհարկե, մենք այս ամբողջ կոմպլեկտը կարող ենք նույնիսկ Մայկան չէ։ Որպես Մայկան չէ, շարվեք։ Որպես հիշատակ մհերին կարող ենք նվիրել, այտենց ինքը այտենց Ես նաև երկեր գիտեմ Երևանի մասին։ Երևանի մասին հա, բարեբերաբար երկում է։
Պարոն Աբրահամյան, ձեզ հաճախ մեղադրում են նրա մեջ, որ դուք մեգա թիթեռներ չեք տեղադրել Երևանում, պլաստիկից բաղկացած հսկա թիթեռներ, որոնք զարդարեն մեր ամայի տրասաները եւ որոշակի կենտրոնական փողոցները. Ինչու այդ գեղեցիկ, այդ համով մրութիկով գիգանտ թիթեռները պլաստմասից կանաչ գույնի չէիք տեղադրում Երևանում? Գիտեք, նախ ամենակարևորը ես այդ կարգի միջոցներ չէի տիրապետում, այսինքն չունեի, քաղաքապետարանը այդ կարգի չուներ, իրոք երկրի վիճակը այն ժամանակ համեմատելու չէր ֆինանսական առումով։ Գոնե փոքրիկ թրթուր, ես ձեզ մի բան ասեմ, շատ բաներ կարելի է տեսնել, բայց պետք է հասկանաս, այդ տեսածը Երևանին սազական կլինի թե չէ։ Ահա, այսինքն Երևանը իր կոլորիտն ունի։ Վերացական մի քանի հարց եմ ուզում տալ։ Այ օրինակ, եթե այն ժամանակ, ձեր ժամանակ լիներ Arm Comedy, հա, եւ ուզենալ կապվել ձեր հետ, ուզենալ հարցազրույց տալ, դուք էլ կվախենայիք, դուք էլ կփակվեիք դռների հետևում ու կասեք, չէ, ինչ որ կմեկուսանայիք, դուք էլ կխուսափեիք մեզ այնց ամեն ձև։ Ես միշտ հասանելի եմ եղել եւ հետո ես ձեզ մի բան էլ ասեմ։ Այդ հասանելի ոչ թե իմիջ ձևավորելու, ես նման խնդիր չունեի, այլ հասանելու, որ հասկանամ մարդկանց խնդիրները, պրոբլեմները։ Հա, ապա մեն չի հենց դուք լինեք, ձեր ինչ որ մամուլի խոսնակը, ներկայացուցիչը։ Ես խնդիր չեմ ունեցել, ես ընդհակառակը երբեմն ասենք որոշ թեմաներով ինչ որ դե բնական է, դու ամեն ինչ չես կարող տիրապետել, զեկուցումներ էին նախապատրաստում, բան անում, ես երբ որ աչքի տակ էի անցկացնում բան էի անում, նու մոտավորապես հասկանում էի արդեն, եթե հետո ես ինքս էի այդ բան անում, չպետի բան անես էլի, դա որոշակի, չգիտեմ, ես իմ բարթույի կամ բարթույթավորված են, կամ հետո պետք է բարթույթավորվեն։ Ամեն ինչ չափի մեջ է սիրուն, բայց իհարկե պետք է գան։ Շատ շնորհակալություն այցելելու համար, մեր համեստ, բայց լավ լուսավորված տաղավար, պարոն Աբրահամյան, եւ ձեզ մաղթում ենք բարի Երևանի տոն, հուսով ենք դուք էլ կվայելեք։ Իսկ Arm Comedy-ն այսօր այսքան է։ Վերջում եկեք դիտենք վիդեո բոցը։ Խորհրդարաններում ձեզ ուղ ջրջարդ է արյուն, հայրեյան, ամեն ինչ։ Դրա համար մերը համարում են որպես մշակութային արժեք։ Ooh, that shark babe has such teeth, dear, and it shows them a pearly white. Just a jackknife, where's all of my kids, the baby? And he keeps them out of sight. You know where that shark bites. Դե ասում ես ինչ ես կտրեմ ազերին։ Հասարակական ճնշում նարեք։ Այսինքն։ Դե YouTube-ում ինչ-որ մեկը կոմենտ էր գրել, կտրի, ասել՝ «Կուլ գնացի հասարակական ճնշմանը»։